Ինչքան ուժ ունեք, ինչքան կարող եք։ Սիրեք ամեն ինչ որ ձեր շուրջը կա։ Մի համակերպեք չարին, երբեք մի համակերպեք պարտությանը եւ երբեք մի ստեք ինքներդ ձեզ։ Ինքներդ ձեզ մի խաբեք։ Իրականում քրիստոնեական ճշմարտությունները այս քայլերի մեջ է որ բացահայտվում։ Մնացածը այնքան ավելի հեշտությամբ կկարողանաք բացահայտել։ Բարի աչքով նայեք աշխարհին։ Ինչքան էլ այդ աշխարհում չարիքն ու անարդարությունը լեցուն է։ Որտեւ յուրաքանչյուր սիրող հայացք, յուրաքանչյուր բարի հայացք ուղված աշխարհին մի լույս է վառվում այս աշխարհում։ Աշխարհում կարող է չարիք այդ բային չվերանա, բայց քիչ-քիչ աշխարհը կարող է ավելի լուսավորվել։ Մեր խնդիրը երկնքից աստղեր իջեցնելը չէ, որպեսզի աշխարհը ավելի լուսավոր դառնա։ Մեր խնդիրը որ մեր աչքերը ավելի լուսավոր լինեն, որն ուղված են աշխարհին, ուղված են դիմացինին։ Այսպես է հնարավոր փոխել աշխարհը։ Բայց այդ ամեն ինչից առաջ պետք է այդ լույսի կրողը լինենք։ Եվ այս ճանապարհին Սուրբ Հոգու շնորհներն են, որ մեզ պիտի զարդարեն։ Սուրբ Հոգու շնորհներն են այն զորությունը, որով որ մեր մեջ այդ լույսը զորանում է, այդ լույսը ել ավելի փայլուն է դառնում, ել ավելի ընդգրկուն է դառնում։ Այդ լույսը մենակ մեր համար չի, որ մենք մեր ներսը լուսավորենք։ Այդ լույսը պիտի մեզանից դուրս գա, դեպի աշխարհը, դեպի մարդը։ Չեմ կարծում այդքան բարդ իրողություն է, հա, ընդամենը բարի լինել, չչարախոսել, չհայոյել, չվիրավորել, հարգել մարդուն, աշխարհը, բնությունը, հոգ տանել, սրտացավ լինել, այն ամենի հանդեպ ինչ որտեղ որ կաց, պատիվ ունենալ, պատվով ապրել։ Սուտ այս ամեն ինչը գալիս է ու քանդում է։ Ինչին որ մենք ցավոք սրտի այսօր էլ ենք ականատես, թե ինչ ավերներ է գործում սուտը, եւ միշտ էլ դա եղել է։ Եվ միշտ մարդիկ հաճախ այդ ասում են, չէ, այդպիսի ձևակերպում կա, ախր սուտ այնքան շատ է, որ չես հասկանում, որն է լավը, որն է բարին, որն է ճիշտը, որն է սխալը։ Այս չարի գործը սա է։ Բայց չենք ասում բանսարկում։ Չարի գործը սա է, որ այդ սոտը մեծանում այնքան ավելի զորացնի, որ մենք կորցնենք հնարավորությունը բարին տեսնելու, ճշմարտությունը տեսնելու։ Հենց այդ սուտն է, որ օգնում է ճակերտներով, որ այդ բարդ ճշմարտությունները դառնան բարդ իրականություններ, բարդ ճշմարտություններ, որ հետո որ մարդը չի կարողանում դա մարսել։ Աստծո կամքը այն է, որ ամեն ինչին պարզ հայացքով նայենք։ Ավետարանը ի վերջո, հենց սա է, որ մեզ սովորեցնում է։ Ամեն ինչ պարզ հայացքով նայեք ու շատ սիրեք։ Մնացածը մեր առաքելությունն է, մնացածը մենք կկարողանանք անել։ Կարծեք թե այսքանը այսօրվա 11-րդ գլխի հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Այո, ունեք հարցեր։ Այո, կարող եք։ Իհարկե, ոնց կկամենաք։ Ես ուզում եմ նևրոզի մասին խոսեք, ինչպես կարելի է հաղթահարել նևրոզը, ու առհասարակ այս հոգևոր աշխարհի ինչից է առաջանում նևրոզը։ Գիտեք, եթե նևրոզի գիտական ձևակերպումն եք ուզում, ես կդժվարանամ դա տալ, որտեղ ես հոգեբան չեմ, կամ չգիտեմ, եթե դա հոգեբանի գործն է, բայց առհասարակ, գիտեք, հոգևոր կյանքում կա այսպիսի մի բան։ Երբ որ մենք առնչվում ենք դեպրեսիոն վիճակի, ստրեսային վիճակի, երբ որ մարդիկ այսպես հա ստրեսների մեջ են, դեպրեսիայի մեջ են, որը շատ հաճախ նաև ձևակերպում որպես նևրոզ եւ այլն, հոգևոր տերմինաբանությամբ շատ հաճախ դա ձևակերպում է որպես դիվահարություն։ Շատերը գալիս են ասում են Տեր այր մենք դիվահարվել ենք, մեզ կամ չգիտեմ, կամ այսինչ մեկը դիվա։ Առհասարակ հոգևոր կյանքում դիագնոզ դնել ամենաանշնորհակալ գործն է։ Որովհետև գիտեք ոնց է, երբ որ դու որևէ բան ձևակերպում ես կամ որևէ իրավիճակի դիագնոզ ես դնում, նշանակում է այդ թեման դու փակում ես։ Հիմա եթե որևէ մարդ ստրեսով կամ դեպրեսիայով եկել է դիմել է մեզ,
Եվ մենք այդ մարդուն դիագնոզ ենք դնում, նշանակում է մենք այդ մարդու դատավճիռն ենք իրականացնում կամ կայացնում։ Դրա համար ամենասխալ բանը այդ ձևակերպումից խուսափելն է։ Նախ պետք է փորձել ճանաչել այդ մարդուն ոչ թե իր հիվանդությունը, կամ այդ նևրոզը ճանաչել, կամ դրա պատճառները։ Մեր խնդիրը իբրև հոգևորական, ավելի շատ ոչ թե դեպրեսիան հասկանալն է կամ այդ նևրոզը հասկանալն է, այդ մարդուն հասկանալն է, այդ մարդուն ճանաչելն է։ Երբ որ դու այդ մարդուն ճանաչում ես, զարմանալի կերպով այդ դեպրեսիան էլ, այդ նևրոզն էլ վերանում են։ Երբ որ դու այդ մարդուն օգնում ես, ոչ միայն որ ոչ թե որ դու իրան ճանաչում ես, այլ նաև օգնում ես, որ ինքը իրեն ճանաչի։ Հետո թե արդեն երկրորդական հարցը, թե պատճառը որն է, իհարկե կարևոր է, ես էլ շատ հաճախ այսպիսի իրավիճակների հանդիպելիս ես փորձում եմ ինքս ինձ համար հասկանալ ինչու է մարդը այս վիճակում հայտնվել, բայց այդ հարցի պատասխանը ստանալու համար ես այդ մարդուն պիտի ճանաչեմ։ Ոչ թե պարզապես հարցեմ, թե ինչից սկսվեց քո այս նևրոզը կամ, չգիտեմ, այս դեպրեսիոն վիճակը։ Հետևաբար ես միշտ խորհուրդ եմ տալիս, հոգևորականների մասին է խոսքը, որ առհասարակ խուսափենք սահմանումներից եւ ձևակերպումներից, այդ դիագնոզ դնելուց։ Կարևոր չի դիագնոզը ինչ է։ Հեչ կարևոր չի։ Մենք այստեղ, երբ որ մենք դիագնոզ ենք դնում, հետեւաբար սահմանափակում ենք մեր հոգևոր առաքելությունը այդ մարդու համար, այդ մարդու մեր ծառայությունը, հոգևոր ծառայությունը այդ մարդու կյանքում։ Դիագնոզը թող Աստվածը տնի, մնացածը թող Աստված։ Ես այդ մարդուն պիտի ծառայեմ մինչև վերջ։ Մնացածը, թե ինչ ելք կունենա կամ ընթացք ինչպես կլինի, Աստված ինքն է որոշում։ Հետևաբար դրանք հիմնականում եւ նևրոզը, եւ այս դեպրեսիան, այս ստրեսն, այդ ամեն ինչը իրականում գալիս են մի պարզ ընդհանուր, եթե ձևակերպելու լինեմ, նայելով տարբեր մարդկանց հոգեվիճակները եւ պատճառները դրա։ Շատ հաճախ գալիս է դա նրանից, երբ որ մարդիկ շատ հորետես են։ Երբ որ մարդկանց մեջ ծնվում են վախեր, ապագայի հետ կապված, ներկայի հետ կապված, երբ որ մարդը չի գտնում իր անելիքը, իր առաքելությունը, երբ որ մարդը պարզապես իր հավատքի մեջ թերանում է, տկարանում է, որովհետև ավելի շատ տրվում է վախերին ու հորետես մոտեցումներին։ Այդ գրեք ավելի պարզ, եթե ձևակերպելու լինեմ, նման իրավիճակում հայտնվում են այն դեպքում, երբ որ մենք փոխարենը մեր ունեցածի համար շնորհակալ լինենք Աստծուց, չեղածի համար դարդ ենք անում։ Հիմնականում սա է ամբողջ պատճառը, որտեղ երբ որ դուք նայեք այդ մարդկանց, ինչի են անհանգստանում, վայ, սենց բան կլինի, վայ, այնպիսի բան պիտի լինի, բա որ կարող է այսպիսի բան տեղի ունենա, բայց դրանք չեն եղել դեռ, հասկանում եք, մենք դարդ ենք անում չեղած բանի համար։ Ախր չեղածի դեմ կռիվ տալը ամենաանիմաստ եւ անպտուղ բանն է։ Հա, կարող է այս պահին ես շատ քիչ բան ունեմ։ Այս պահին կարող է ես իմ պատկերացումով շատ քիչ։ Այս պահին կարող է ես շատ ավելին կարող էի ունենալ։ Ես արժան ինձ թվա, որ ես արժանի եմ ավելիին, բայց չունեմ։ Բայց միևնույն է, ինչքան էլ ես կյանքում դժվարություններ ու պակասություններ ունեմ, իսկ մարդը միշտ այնպիսին է, որ անընդհատ ինքը որ պահին ուզում ես մարդուն հարցնում, ինքը միշտ լիքը բան կա, որ չունի։ Ու դա չի պատճառը, որ մենք այսպես ընկնենք ստրեսի մեջ, վայ, ինչի ես չունեմ։ Ինչքան էլ մենք չունենանք, միևնույն է, կան կյանքում բաներ, որ ունենք եւ ինչի համար մենք պիտի շնորհակալ լինենք Աստծուն։ Եվ մեր ամբողջ կյանքը բերենք այդ ծառայության։ Այ եղածի համար, երբ որ մենք շնորհակալ լինենք Աստծուն, այն ժամանակ այդ չեղածը մեզ համար կդառնա երկրորդական եւ ոչ կարեւոր։ Հետևաբար շատ հաճախ դա այդ գալիս է նրանից, երբ որ մարդը իր ունեցածը չի կարողանում գնահատել, եթե ավելի այսպես պարզ ու կոնկրետ ձևակերպել։ Չհամակերպվել, չհաշտվել պարտության հետ, այսինքն երբեք չհամակերպվել իրականությանը եւ այն մարտահրավերներին, որ այսօր կյանքը քեզ տալիս է, այսպես պիտի լիներ։ Չէ, այդպես չպիտի լիներ։ Եթե ինձ դա այդ իրավիճակը դուր չի գալիս, ես կարող եմ այդ իրավիճակը փոխել։ Սա է նշանակում չհամակերպվել պարտության հետ։ Այսինքն երբ որ մարդու կյանքում ինչ է լինում է, մարդու ասում դե ուրեմն Աստծո կամքն էր այսպես կամ դե ուրեմն այսպես պիտի լիներ, այսինքն մենք չենք ուզում պայքարենք, մտածում ենք որ դե այտենց պիտի լիներ, ինչ կամ այսօր շատ հաճախ մարդիկ ասում են ինչ լինելու է կլինի։ Այդպես չի, մենք ենք որոշում ինչ լինի։ Մեր կյանքի մասին է խոսքը։ Իսկ երբ հաշտվել։ Երբեք։ Չէ, եթե
Եթե պայքարել ես երբեք չի կարելի հաշտվել։ Ոնց հասկանաս, որ Աստծո կամքը դա է։ Եթե քո մղումը եւ քո նպատակը բարին է, ուրեմն Աստծո կամքը դա է։ Հանուն ինչ ես դու պայքարում։ Եթե հանուն բարու, հանուն սիրո, հանուն այդ սիրո հաղթանակի բարուց բնականաբար գիտեք իրավիճակները տարբեր են, այսինքն այդ հարցին պատասխանելու համար պետք է կոնկրետ իրավիճակների օրինակով նայել, ոչ թե այսպես ընդհանուր։ Այս պատերազմի հետևանքով ասենք ծնողները զավակ են փոխել։ Այո։ Չհաշտվեն այդ մտքերը։ Իհարկե ոչ։ Ինչ անեն, նորից զավակ փոխեն նրան։ Ինչու ոչ։ Լավ, եթե տարբերակ չկա, Տարբերակ չկա, ուրեմն պիտի իրենց անկախ ամեն ինչից, նայեք, նորից զավակ ունենալը դեռ դա չի նշանակում պայքարել, որովհետև կորցրած զավակը դեռ չի նշանակում, որ այդ իրենց զավակը չի, մահացած զավակը շարունակում է ծնողի զավակը մնալ, ուրեմն շարունակել պայքարել այդ կորցրած մահացած զավակին պահել իրենց կյանքում, խոսքս հիշատակի մասին չի մենակ խոսքը, այսօր շատ հաճախ հենց զոհված զինվորների ծնողները կամ ոչ միայն առհասարակ զավակ կորցրած ծնողի հարցը սա է, ինչպես համակերպվեմ ես իր, պետք չի համակերպվել, այդ ցավը պիտի ապրի, ուզեք թե չուզեք, չի կարելի եւ հնարավոր չէ ցավը բթացնել եւ պետք էլ չի, ընդհակառակ այդ ցավով մենք պիտի ապրենք, դաժան է, ես բան չունեմ ասելու, իրականում շատ դաժան է, իհարկե դաժան է, այն պատերազմը, որը տեղի ունեցավ, այն ելքը, որը տեղի ունեցավ, սարսափելի է, այսքան զոհ եւ ինչպես այդ զոհերը եղան, եւ ցավոք սրտի դեռ մենք հələ հույս չունենք, որ հենց այս պահից էլ զոհ չենք ունենա։ Սարսափելի է իրականում, խոսելը հեշտ է այդ մասին իրականում, բայց երբ որ ինքդ քեզ անդրադառնում ես այս իրավիճակին, երբ որ դու տեսնում ես, այցելում ես զոհված զինվորների ծնողներին, տեսնում ես իրենց մեկի դեպքում պայքարը, մեկի դեպքում պարտությունը, սարսափելի օրինակներ կան իրականում, բայց ըստ էության, այո, մարդը իր մեջ պետք է ուժ գտնի այդ ցավով իր կյանքը շարունակելու, եթե ոչ հանուն իրեն, հանուն իր զավակի։ Նաև, այո։ Ինչպես։ Իհարկե աղոթքը եւ այդ աղոթքը պետքա գործի վերածել։ Ոչ միայն աղոթել բառերով, այլ այդ աղոթքը անել ամեն բան, որ գործի վերածվի։ Ինքը ծածուկ չի, քահանայի, խոսքը քահանայի աղոթների մասին է, պատարակի ժամանակ, այո, պատարակի ժամանակ կան աղոթներ, որ քահանան ծածուկ, այսինքն ոչ թե գաղտնի է անում, այլ ցածրածային, որ դուք չեք լսում, հավատացյալները չեն լսում, բայց դա ցանկացած մարդ կարող է այդ աղոթները կարդալ, դա գաղտնիք չէ, դա հրապարակված էլ կա, պատարակամարտությունով այդ աղոթքը, այսինքն հասանելի է, կարող է յուրաքանչյուր հավատացյալ այդ աղոթները կարդալ։ Ոչ միայն գեղեցիկ, շատ զորավոր իմիջիալոց, բայց նայեք, այդ աղոթքները նես չի, որ դուք կարող եք վերցնել ու պատարակի կարգ կատարել, որտեղ պատարակի ժամանակ այդ ծածուկ աղոթների ամենամեծ հրաշքը այն է, որ պատարակիչ քահանան, երբ որ այդ աղոթները կարդում է, ինքը Աստծո հետ խոսում է հավասարընդ հավասարի։ Բայց հավատացել է եթե ինքը կարդա այդ ժամանակ։ Նորմալ խնդիր չկա, բայց ինքը այդ պահին չի կարող Աստծո հետ խոսել հավասարընդ հավասար, այդ անում է պատարակիչ քահանան, բայց բովանդակային առումով իհարկե կարող է հետևել այդ աղոթներին, միանշանակ, Արթուր։ Կներեք, նորից լավ չլսեցի հարցը։ Մարգարեությունն է այս պատերազմի Մարգարեությունն ասենք, թե ասենք, որ կանխատեսում, կամ ասենք աղոթքներ, որ ոնց կլինի ելքը, որ պատերազմ պիտի լինի։ Գիտեք, որ այսպիսի
ոչ թե այսպիսի, այլ որ պատերազմ սպասվում էր, անկախ նրանից մարգարեություն կլիներ թե ոչ, այդ ակնկալում էինք, այսինքն նայելով զարգացումները, քաղաքական, դիվանագիտական, աշխարհաքաղաքական process-ներին նայելով, ենթադրվում էր, որ կարող է եւ լինել, եւ կա ռեալ այդ կանխատեսումը ոչ թե հոգեվորականների կողմից, այլ ավելի մասնագետների, քաղաքագետների կամ չէ, նման կանխատեսում հոգեվորականների կողմից չի եղել։ Իհարկե ոչ։ Եվ դրա կարիքը չկար, որովհետեւ շատ ավելի ակնհայտ էր։ Շատ ավելի ակնհայտ էր, ուղղակի մենք այդքան ուշադիր չեղանք։ Իսկ հետագա ընթացքի հետ կապված կանխատեսումները Հետագայում չգիտեմ, հետագայում որոշ կապ ունի, հետագա ընթացքը ինչպիսին կլինի, կապ ունի թե մենք այսօր ինչպիսին կլինի։ Մենք այսօր խելք կհավաքենք մեր գլուխները թե ոչ, այսօր կմիաբանվենք, կհամախմբվենք թե ոչ, դրանից է կախված, վաղ ինչ կլինի։ Եթե մենք ժամ առաջ խելքի գանք եւ մեր միջի թույնը, մեր պարակտվածությունը, իրար վրա ցեղ շպրտելը, իրար մեղադրելը եւ առհասարակ արդարանալը վերացնենք, մենք ապագայում շատ ավելի մեծ հաջողություններ հույս ունենք։ Ես հավատում եմ հաղթանակին, բայց սա կանխատեսում չի։ Հավատում եմ, որովհետեւ ես ուզում եմ եւ ես գիտեմ, որ ես կպայքարեմ, ինչքան որ կկարողանամ։ Եվ ինչքան էլ մարդկանց կողքեվորեմ ինձ հետ միասին, դա էլ կյանքը ցույց կտա, բայց միևնույն է, ես չեմ պատրաստվում ասել, որ մենք պարտված ենք ու վերջ, ոչ, նման բան չկա։ Այո, եթե պետք է, ես նաև մտածում եմ, որ պետք է հետ գրավենք մեր հողերը, մեր եւ ավելիով։ Սա երազանք չի պարզապես։ Սա պարզապես իմ ցանկությունը չի։ Ես կփորձեմ անել ամեն բան, ինչ որ հնարավոր է։ Գուցե եւ հասկանում եմ, որ այդ իմ ուզելով չի մենակ կամ իմ անելով չի։ Դա մենք պիտի անենք միասնաբար։ Բայց մի դեպքում, եթե մենք իրապես հասկանանք ինչ է նշանակում հայ եւ որն է հայի արժանապատվությունը, այո, որ սա հասկանանք, այն ժամանակ շատ ավելի հեշտ կլինի շատ բաներ։ Այս մասով Բարոկի թղթում ասում են, որ փառք ուրիշի միտուր եւ որ վաստակները օտար ազգին։ Տեր եղի քո փառքին եւ քո վաստակին։ Դա չի նշանակում, որ քո փառքը, քո վաստակը պահի քեզ, բայց գնահատի քո փառքը։ Երբ որ դու ինչ որ մի բան վաստակում ես ու դա շռայլում ես, պարզապես սա նույն բանն է, երբ որ մարգարիտները խոզերի առաջ է շախ տալիս։ Այսինքն Տեր եղի քո հաղթանակին, քո վաստակին։ Հիմա մենք 30 տարի առաջվա մեր հաղթանակին տեր չեղանք, փաստորեն։ Մոտավորապես սա է նշանակում։ Բարով ես եկել։ Ուզում եմ իմանալ, սուրբ հոգու շնորհներ ասելով, հույսը սերն ու հավատն է, թե այն ամեն բարին ինչ որ մեր մեջ կա։ Հույսը, սերը, հավատքն են, շնորհներն են, բայց դա այդքանը չեն։ Հիմա տես։ Այո, եթե ընդհանուր ձևակերպենք, ամբողջ են առաքինությունները, որոնցով որ մարդը ապրում է։ Իսկ դրանք ամփոփված են դրոշմի խորհրդի մեջ։ Երբ որ մարդը պիտի ապրի բարությամբ, երբ որ օրինակ դրոշմի խորհուրդը եւ խորհրդի աղոթներին հետևեք, իմաստը եւ բովանդակությունը, երբ որ քահանան մյուրոնով դրոշում է մարդու զգայարանները, այնտեղ հիմնականում խոսքը բարության, բարեգործության, առաքինության, աստվածպաշտության, ավետարանի ճանապարհով քայլելու, սրա մասին է խոսքը։ Լուսավոր կյանքով ապրելու եւ այս բոլոր առաքինություններն են Սուրբ Հոգու շնորհները։ Ճիշտ ասած, մենք փորձում ենք, ես էլ փորձում եմ անընդհատ տեկուս սերտ ընտրել սիրո մեջ լինել, հա, բայց օրինակ ես վերջերս այս երկու օրեն կարծես թե ես ինքս ոնց որ հասկացա ու չգիտեմ հայտնություններ հոգուց թե մինչեր որ մեր ազգը ինքը ուղղակի բնաջնջման դիմաց է կանգնած, այսինքն ընենց մի հատ հոգի է գործում դեր եսայի, թե մեր կառավարությունից, թե ընդհանուր էլի, որ կարծես թե ուզում եմ բնաջնջվի, օրինակ ես այդ մտքով չեմ կարող, ուրախ չեմ կարող լինեմ էլի, այսինքն այդ հույսի մեջ չեմ կարող։ Գիտեք, իհարկե, երբ որ կա այդ սպառնալիքը եւ այդ կանխատեսումը վատ, բնականաբար տեղ ուրախանալու առիթ չկա։ Անկեղծ ասած ներողություն ներկայիս կառավարությունը
ես կարծում եմ, այսինքն գործում է մի հատ այն ոգուց, հա, որ ընդհանուր մեր Հիմա տեսեք, մեկ բան է, երբ իշխանությունները ինչ-որ այսպես սխալ ընթացքի մեջ են եւ իշխանությունները չեն տիրապետում այսօրվա իրավիճակին։ Եվ մեծ հաշվով այս երկրում ոչինչ չկա։ Այսինքն այն ինչ որ պիտի արվի չի արվում, այն մասով ինչ որ իշխանությունները պիտի անեն եւ այո, այս առումով անհույս է վիճակը։ Բայց մյուս կողմից, այստեղ շատ կարևոր է նաև մյուս հանգամանքը։ Մենք մարդիկս, մենք ինչ ենք անում։ Ես մեզ մեղադրելով չեմ ուզում արդարացնել եւ բնավ նպատակ չունեմ իշխանությունների անգործությունը կամ ապաշնորհությունը արդարացնել։ Բայց մենք էլ անելիք ունենք։ Հիմա ես ի վիճակի չեմ այսօր ինքս վեր կենալու, ես հասկանում եմ, որ հայտարարեցի կամ օրինակ ասենք դիմեցի, որ հրաժարական տվեք, ոչ մեկ էլ ինձ չի լսի։ Այսինքն հույս ունենալ այդպես, որ քեզ կլսեն եւ ինչ-որ բան կփոխվի, այդ միամտությունն է։ Ուրեմն ես պիտի մտածեմ, ես ինչ պիտի անեմ իմ տեղում, իմ ծառայության մեջ, իմ առաքելության մեջ։ Մեր աղոթքների քիչ քանակն է, որ ասենք մենք այսօրին ենք, էլի։ Գիտեք, չենք աղոթել, էլի։ Գիտեք, աղոթելը նայած թե աղոթել ասելով ինչ նկատի ունես։ Այո, մենք շատ չենք աղոթել, մենք չենք աղոթել մեր երկրի համար, այսօր էլ չենք աղոթում մեր երկրի համար, շատ չենք աղոթում։ Աղոթող աղոթում է, բայց այդ աղոթքը պիտի մեզ փոխի։ Աղոթքի իմաստը, նպատակը դա է։ Երբ որ եթե մենք ասում ենք, որ մտածում ենք, որ աղոթենք, դե Աստված է թող ոնց ուզում է մեր վիճակը փոխի, այտենց հնարավոր չէ, Աստված չի անի մի բան, որը որ մենք պիտի անենք։ Այդ աղոթքը նախ պետք է քեզ փոխի, ինձ փոխի, դիմացինին փոխի, որ մենք կարողանանք այլ հայացքով նայել այս իրականությանը եւ կարողանանք ոտի կանգնենք։ Ուղղակի գիտեք ինչ դեր է սա, մի հատ Աբրահամի գրքից, եթե չեմ սխալվում, այն որ ասում է, եթե 60 հոգի ունենաս, երկրի մեջ երկիրը չեն գործանի, ասում եթե 50 հոգի, հետո մինչև 10 հոգի է գալի, չէ։ Ինչ որ կերպ Սոդոմ Գոմորի մասին է խոսք, այո։ Արցախի հետ կանան կապենք, եթե ասում 10 հոգի։ Դե մենք փաստորեն եկեք կոնկրետ թվերով չհաշվենք, բայց փաստորեն մենք արժանի չեղանք այդ երկրին, Արցախին, մեր երկրին, եւ դրա համար մենք կորցնում ենք, միշտ էլ այդպես է։ Երբ որ մենք այնքան սրբություններ ունենք, եւ հայրենիքի առումով, եւ հոգեվոր առումով, որոնք որ այսօր մեր ձեռքին չեն, մեր իշխանության ներքո, չէ՞ որտեղ մենք դրանց արժանի չենք։ Երբ որ արժանի լինենք այն ժամանակ այդ սրբություններն էլ մենք կվերադարձնենք այդ սրբությունները։ Այնպես որ դրա համար պետքա նախ մենք փոխվենք։ Նաեւ Արդյոք երբեմն չի լինում բախում, մնակ եթե ձգտում այս ինչ-որ բաների, հատավ մեծերից լսում ես քչով բավարարի, ամեն ժողովրդական խոսքն է, եւ որտեղ է այդ սահմանը, որ գուցե ագահում ես եւ հակառակը հանձնում ես։ Գիտեք, սահման չկա այդտեղ, պարզապես պետք է այդ որ ասում են քչով բավարարվի կամ մեղածովդ գոհեղի, դա այն հիմքն է, որ դու քո ունեցածը կբազմապատկես։ Այստեղ սահման պետք չի դնել, ընդհակառակը, նախ դա հիմքն է։ Շնորհակալ լինել այն հիմքն է, որի հիման վրա դու կզարգացնես եւ ավելիին կհասնես։ Ու այստեղ սահման գոյություն չունի, բայց այն ինչ որ ձեռք պիտի բերես քո կյանքում, դա պիտի քոնը լինի։ Ոչ թե ինչպես որ Բարուքի թուղթը նոր հիշեց, անես վաստակես ու այդ վաստակը չպահես ու չգնահատես։ Ցանկացած, նայեք, մարդը սովորաբար միշտ ագահ է։ Ինչքան տաս, ինչքան ունենա, այնքան քիչ է իր համար։ Խնդիրը այդտեղ, երբ որ դու սահման ես դնում, սա քիչ է, սա շատ, արդեն սա խնդիր է։ Հենց այդ է խնդիրը, որ այդ սահմանը պետք է հանել, այդ սահմանը պետք է չլինի։ Ինչքան ունես, այդ բավարար է, այդ շատ ու քիչ չի, այդ այն է ինչ որ ունես, ինչին դու արժանի ես եւ որպեսզի դու ավելին ես ուզում, նախ այդ ունեցածդ գնահատի եւ ձգտի ավելին միշտ։ Ոչ թե ասել, որ վերջ, ես այսքանը ունեմ, ես այսքանի համար կարող եմ շնորհակալ լինել ու ես ինձ ավելին պետք չի։ Այդ նշանակում է եղածն էլ կորցնել նաև։ Այդ ուղղակի հասկան տիրոջ կամ
կամքը ընդունել եւ Լսեք, Տիրոջ կամքը ամեն անգամ պետք չի ասել Աստծո կամքը որտեղ է։ Աստծո կամքը այս ամբողջ մեր պայքարի մեջ է։ Ես դրա համար եմ ասում, ուզում եք Աստծո կամքը, հատուկ նշաններով չի, որ դա դրսևորվում է։ Աստված մեզ տվել է անսահման հնարավորություններ, բարիք ստեղծելու։ Եթե դու բարիք ես ստեղծում, այդտեղ միանշանակ Աստծո կամքն է։ Սա չափի հարց չկա, որակի հարց է։ Աստծո կամքը ավելի շատ առհասարակ մեր կյանքում ոչ թե որ չափի մեջ է, քանակի մեջ է, այլ որակի մեջ է դրսևորվում։ Մենք ծնվում ենք որոշակի շնորհներով, չէ՞, ամեն մարդ Այո։ ու հնարավոր է մարդը գնա իր ճանապարհով, մի առաքելության զբաղվի, որ իրեն չի, ու ինքը Աստծուն պետքա մի այլ առաքելություն։ Ոչ, նման բան հնարավոր չի։ Նախ, որովհետև Աստված մեզ որ ստեղծում է, չի ասում, այս մեկը պիտի նկարիչ ստեղծվի, այս մեկը, չգիտեմ, հողագործ դառնա, ստեղծվի, այս մեկը ուսուցիչ եւ այլն եւ այլն։ Աստված տալիս է բոլորիս հավասար հնարավորություններ, նայած թե մենք այդ հնարավորությունները ոնց մեր մեջ կզարգացնենք եւ կբացահայտենք։ Երբ որ մենք ասում ենք, որ ես ուզում եմ իմ շնորհը գտնել թե որն է, ու ես մտածում եմ, պետք է ուսուցիչ դառնամ, իրավաբան դառնամ, բանվոր դառնամ, թե ինչ դառնամ, նշանակում է ես իրականում կորցնում եմ հնարավորությունը իմ իրական շնորհը գտնելու։ Այսինքն այդ ներքին երկխոսությունը ես ինչ պիտի դառնամ։ Սա իրականում մեր ստեղծած օրակարգն է, որտեղ որ մենք փորձում ենք արդարացնել մեր ոչինչ չանելը։ Հետո մենք իրականում ոչինչ չենք դառնում եւ կամ ինչ որ մի բան ընտրում ենք, այն ինչ որ հնարավոր է, ու սկսում ենք տառապել, վայ, ես ինչ, էսի մարաքելությունը չի, սա չէ, այդպես չի։ Խնդիրը այստեղ ոչ թե որ ինչ ես անում կյանքում, այլ ինչպես ես անում։ Էս ավելի կարևոր։ Իսկ Աստված այո յուրաքանչյուրից տալիս է այն տաղանդները, այն հիշում եք ավետարանի առակը, որ մեկին տալիս է 1-ը, մեկին 5-ը, մեկին 10, ասում է գնացեք շահեք։ Հիմա մեկին Աստված տալիս է 1, մեկին կապ չունի քանակը, կապ չունի տեսակը, կապ չունի։ Կարևորը մենք այդ շնորհները, այդ տված հնարավորությունը ոնց են կիրառում մեր կյանքի ընթացքում։ Այստեղ ոչ թե ինչ ենք անում, այլ ոնց ենք անում։ Հետևաբար գուցե տաղանդը բոլորիս համար հենց Քրիստոսի խաչը կրելն է։ Ինչի անպայման մենք պետք է հարցնենք, ես ուսուցիչ դառնամ, թե չգիտեմ, ինչ ուզում ես դառի, լավ եղի։ Ազնիվ եղի։ Նվիրյալի եղի քո գործին։ Այդ նվիրումն է, որ քեզ սիրել է տալիս, այն ինչ որ դու անում ես։ Հետևաբար այստեղ եւ այդ ամեն ինչի մեջ այդ խաչն է, խաչը, որ մենք պիտի կրենք, Քրիստոսի խաչը, որ ասես վերցրու քո խաչ արի իմ հետևից։ Գուցե հենց այդ խաչն է այդ տաղանդը, որը Քրիստոս բոլորիս տալիս է, ու մենք այդ խաչը չենք կրում։ Տանում պահում ենք, ասում ենք, երբ որ պետք լինի կհիշենք, կգանք այդ խաչը կհանենք։ Հետո մինչև հետ ենք այս խաչը չկա, կորած է կամ տեղն չեն գտնում։ Այնտեղ վերջում Երբ որ մարդը ինքը իրեն է բացահայտում, այո, այս ճանապարհով բացահայտում է նաև Աստծուն։ Հիմա այդ դա է դժվար, որ ոնց հասկանաս, որտեղ դու կարաս անանց։ Շրջան, կներեք, այդ նկարիչի մեջ է, որ դու կարաս նկարչությամբ քեզ անընդհատ բացահայտես, կարող դու բանաստեղծ ես, անընդհատ քեզ կարողանում ես բացահայտես, չէ՞ որ դա ինչ-որ ստեղծագործական վիճակ է։ Նայեք, մի քիչ ես համաձայն չեմ այդ ձևակերպումի հետ։ Ես ասում եմ, կյանքի նպատակը, գեր նպատակը, այն չի, որ մենք գտնենք, ես նկարիչ պիտի լինեմ կամ չգիտեմ ինչ պիտի լինեմ։ Դրանից առաջ շատ ավելի կարևոր հարց կա, մարդ լինելն է։ Երբ որ դու մարդ է լինում, եւ ինքը իրեն իբրև մարդ փորձում է բացահայտել, այդ ժամանակ ավելի հեշտ է իր համար տեսանելի դառնում, ինքը նկարիչ է, ինքը երգիչ կարա լինի, թե ինչ։ Գիտեք, հիմա այդտեղ բարդ բան չկա մեծ հաշվով, ժողովուրդ ջան։ Հիմա եթե ես ուզում եմ նկարիչ լինեմ, բայց ես փորձում զգում եմ, ես դա իմը չի, ես չեմ իրապես ես չեմ կարող նկարել։ Հիմա այդտեղ բարդ մաթեմատիկական հաշվարկ չկա, որ հասկանամ, որ այսա իմը չի։ Զբաղվեմ մի բանով, որ իմ մոտ ստացվում է, իսկ որպեսզի հասկանամ ստացվում է, թե ոչ, ես պետք է անկեղծ ջանք ներդնեմ այնտեղ։ Ինքնախապեյությամբ, եթե ես անկեղծ ջանք եմ ներդնում, ոչ թե ինքնախապեյությամբ, այսպես ինչ որ բան,
գործողություններ եմ անում, ես կգտնեմ ինչ կարող եմ ես անել։ Էսա շատ կարևոր։ Եվ ի վերջո այդ ամենի հետ զուգահեռ ոչ ավել, ոչ պակաս։ Ես չեմ ուզում այսպես ստորադասեմ։ Մի մոռացեք մեկ բան, աղոթքը։ Մենք այդ ամենով հետ, այդ ամեն չէ զուգահեռ խնդրում ենք Աստված ջան, մեզ ճանապարհ ցույց տուր։ Մեզ օգնիր, մեզ առաջնորդիր, բայց այդ չի նշանակում, որ պիտի դու հետ ընկնես, Աստծուն գցես առջևումդ, ասես Աստված ջան, դե դու ասա որ գնամ, ես գամ։ Չէ, դու պետք է Աստծո ձեռքը բռնած իր հետ քայլես։ Այս ամենակարևոր բանը, իսկ ինքդ քեզ բացահայտելը ես կարծում եմ յուրաքանչյուր մարդու կյանքի համար ամենակարևոր եւ ամենահեշտ ճանապարհն է, հեշտ ստեղծագործական առումով։ Միշտ չի ստացվում։ Որտեւ ինքներս մեր հետ անկեղծ չենք, դրա համար չի ստացվում։ Ամեն գործ բարի պիտի լինի ու ասենք Այո։ Մենք ունենք հարց նաև էլեկտրոնային տարբերակով, եթե կարելի այս հարցին փորձենք անդրադառնալ արագ։ Թագավորության մասին է հարցը, որ Սատանան 1000 տարով փակվեց, արդյոք հարցնում է Սատանան դուրս է եկել արդեն այդ կապանքներից եւ այն խառնաշփոթը, որ այսօր աշխարհում կա, դրա պատճառը հենց դա է։ Իհարկե, հազարամյա թագավորության հետ կապված երկու տեսակետ կա, որ հազարամյա թագավորություն ասելով պետք է հաշվել կոնկրետ 1000 տարի Քրիստոսի հարությունից հետո։ Եվ ասում են մոտավորապես 1030-ական թվականներից հետո այս տեսակետի կողմնակիցները Սատանան ազատ արձակվեց եւ 1030 թվականից հետո Սատանան սկսեց աշխարհը խառնել։ Բայց մեր եկեղեցու հայրերը ավելի շատ երկրորդ այս տեսակետի կողմնակից չեն։ Մեր եկեղեցու հայրերը երկրորդ տեսակետի կողմնակից է, որ այդ հազարամյա թագավորությունը կոնկրետ 1000 տարին չէ։ Հազարամյա թագավորությունը մինչև Քրիստոսի գալուստն է։ Այսինքն դա փոխաբերական իմաստով հազարամյա թագավորություն եւ Քրիստոսի գալուստից հետո Սատանան պիտի ազատ արձակվի, գայթակղեցնի մարդկանց եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն ավելի մեր եկեղեցու դիրքորոշումը կամ տեսակետը հենց սա է, որ հազարամյա որ Սատանան այս պահին էլ կապանքների մեջ է, որտեղ մեր վրա իշխանություն չունի։ Յուրաքանչյուր քրիստոնյայի, յուրաքանչյուր իրական քրիստոնյայի հավատացյալ մարդու վրա Սատանան իշխանություն չունի։ Սատանան մինչև այսօր էլ մեր պարտված թշնամին է։ Եվ հետևաբար, այո, այսօր այս սատանայի այն ինչ որ մեր գործած չարիքն է, սատանայի վրա գցել պետք չէ։ Այն չարիքը այսօր ինչ որ կա աշխարհում, այդ մարդն է, դրա հեղինակը, ոչ թե սատանան։ Ամենահեշտ ձևն է, ամեն ինչ գցել սատանայի վրա, մենք մեղավոր չենք, ընխեղճ սատանան է մեղավոր։ Այո, որովհետև մենք ինքներս եսակենտրոն ենք, էգոիստ ենք, սատանան մեր մեջ է, մեր միջով է գործում, սրա մասին է խոսքը։ Ես չեմ ասում չարը չկա, ես չեմ ասում չարը գոյ, բայց այդ չարի հեղինակը մենք ենք։ Բայց առանց եսի ինչպես ապրել։ Նայած թե այդ եսը ինչ է։ Առանց եսի ես երբեք չեմ, ես երբեք չեմ ասել առանց եսի պետք է ապրել։ Այստեղ կարևորը եսի բովանդակությունն է, ես ասելով ինչ նկատի ունենք։ Ընդհակառակը մեր ես Աստծո եսը պիտի լինի։ Աստծո պատկերն է մեր եսը։ Այս դեպքում իհարկե առանց եսի հնարավոր չի ապրել։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա, ազատյա, հերևելի եւ հանրեվույթ թշնամվույն, արժանավորյա գոհության փառավորելս, հայր եւ զորթի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ապրեք։